Ինչպես ավելի վաղ տեղեկացրել ենք, այսօր վաղ առավոտից մամուլում լուրեր էին տարածվել, որ դերասան Սոսճանի Բեկյանին դաժան ծեցի են ենթարկել։ Ականատեսները նույնիսկ պնդել էին, որ նա գտնվել է ալկոհոլի ազդեցության տակ։ Սոսճանի Բեկյանը անդրադարձել է Facebook-յան իր էջում այս լուրերին։ Նա մասնավորապես գրել է. «Էդ ինչքան մարդ էր ուրախացել, մի տեսակ տխրեցի արդեն, որ չեն ծեցել»։ Իհարկե, այս գրառումից հետո պարզ է դառնում, որ այս լուրերը չեն համապատասխանում իրականությանը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։